Գման ինքը իմ կարծիքով ու շատ այլ կոլեգաների կարծիքով խիստ վտանգավոր ազդեցություն կարող է ունենալ։ Առաջի հերթին սպիտակուցները, տրանսգեն սպիտակուցների ազդեցությունը մարդու օրգանիզմի վրա դեռ ուսումնասիրված չէ։ Այսինքն արտադրված սպիտակուցները օրգանիզմում ինչ ազդեցություն կարող ունենալ, դրա մասին ոչ մի տեղեկություն չկա, չի բացառվում, որ դրանք կարող ունեն նաև վնասակար։ Բացի դրանից, կանցերոգեն ազդեցությունը, ալերգիկ ազդեցությունը, կան տոքսիններ, որոնք արտադրվում են օրինակ ԳՄՕ բանջարեղենների կողմից, որոնք շատ ապացուցված է, որոնք շատ դժվար են մարդու աղիներում մարսվում, իրանք շատ կայուն են, օրինակ Roundup, տենց հերբիցիդ կա, որը օգտագործում են, այդ Roundup-ի 0.00001%-ը պարունակությունը, ուշադիր եղեք դրանց, սպանում է պտղի, հղի կնոջ պտղի բջիջները, պորտային պորտի բջիջները, արյան բջիջները, ապոպտոզը առաջացնում, այսինքն ապոպտոզը դա ծրագրավորված բջիջների մահը։